Նախագիծը սկսվեց շատ ավելի շուտքան ապրիլի դեպքերն էին։ Մեր ընկեր Անի Գևորքյանը, դերասանուհի, մի միտք ուներ ծառեր դամբարանների փոխարեն, որը ենթադրում էր, որ գերեզմանակարերը, տապանակարերը պետք է փոխարինել ծառերով և երկրորդ կյանք տալ մարդուն, ով ֆիզիկական աշխարից հեռացել է։ Թիմում ընդգծվեցին մեծ թվով հասարակական գործիչներ, Անահիտ Բախշյանը, Լարիսա Ալավերդյանը, Նարե Արամյանը և մնացած մեր ակտիվ ընկերները, ովքեր հենց զբաղվում են արցախյան խնդիրներով կամ բնապահպանական խնդիրներով, մի խոսքով ակտիվորեն սկսեցինք մշակել նախագիծը, որը ենթադրում էր կենդանի մարդկանց, մեր կողքին ապրող կենդանի հերոսներին նվիրված պուրակ ստեղծել, ինչու պուրակ, որովհետև քարաշեն կոթողները մեր երկրում շատ են, բայց կենդանի կոթողներ մենք կարծես չունենք, իսկ կենդանի կոթողը հենց ծառն է, և նախատեսում ենք, որ ամեն մի հերոս իր տնկած ծառը, իր անվանական ծառը կունենա, որով և կխորհրդանշի իր հերոսական վարքը և իր նկատմամբ ուշադրությունը կամ փոփի այդ ծառի նկատմամբ հասարակության վերաբերմունքով, եթե կարելի այդպես ասել։ Եվ երկու տարի դեգերումներից հետո մենք վերջապես կարողացանք տարածք ստանալ։ Մի օր ընկերներից մեկի հետ զրուցում էի, որ սիրում կլինի, որ հատուկ տենց պուրակ ունենանք, նախատեսված էր բուսաբանականում այգում, բայց ինչ-ինչ պատճառով բուսաբանական այգու ծրագիրը խզվեց, և ընկերներից մեկի հետ զրույցի ժամանակ, որ բավական մեծ ավանդ ունի մեր հայրենիքի պաշտպանության ազատագրման գործերում հետախույզ, հուշեց, որ ասաց, Արմեն ջան, մենք գրեթե բոլոր հերոսների անուններով դպրոցներ, հազար ու մի կոթողներ ունենք և այլ, միթե արժանի չեն այն տղաները, որոնք կենդանի են, իրանց կենդանության օրոք, որպես օրինակ, մենք ունենանք նրանց մեր կողքին և նույն պուրակները, նույն այդ փոքր ծաղկանոցները կամ ծառերը բան լինեն հենց հերոսների անուններով։ Կենդանի մարդիկ, ովքեր որ օրինակելի են, կարելի է բաց դասեր անել, մշակութային միջոցառումներ և այլը։ Այս գաղափարը քննարկեցինք Անիի, Կարինեի հետ, տենց ծնվեց, առաջ եկավ, մեր ակտիվ ընկերները մեզ օգնեցին և այսօր արդեն 1, 2, 3 մեկ կոնկրետ առաջարկ ունենք, երկուսին էլ սպասում ենք։ Մարտի 31-ին կմեկնենք շաբաթօրյակի, մի քանի տնկի կտեղադրենք, իսկ ապրիլի 2-ին արդեն կանենք բացման արարողությունը, հրավիրում ենք բոլորին, ովքեր ցանկանում են։ Իհարկե, սա կամավորական աշխատանքի արդյունքում պետք է ձևավորվի, որովհետև հանրային նախաձեռնություն է, ուստի բոլորը, ովքեր կցանկանան մասնակցություն ունենալ, աջակցություն ցուցաբերել, օգնել մեզ, մենք սպասում ենք բոլորիդ, մենք բոլորիդ կարիքն ունենք, որովհետև մենք չունենք, գրեթե չունենք միջոցներ, մեզ ամեն ինչ նվիրում են, ծառերը նվիրում են, կամավորները միանում են մեզ աջակցելու, մենք որևէ մեկից գումար չենք վերցնելու ոչ մի դեպքում, եթե մարդիկ ցանկանում են որևէ ներդրում անել, ապա դա կարող են գույքի կամ բույսի տեսքով անել, ասեմ, որ ծառեր ունենք և Երևանից, և Հայաստանի տարբեր մարզերից, նաև Արցախից, հիմա տեսնենք, ով Արցախից մեզ համար կբերի տնկիները, որոնք խոստացել են, և ամսի 2-ին կկազմակերպենք ծառատունք, մենք խնդրում ենք մեր հերոսներին, որպեսի միանան մեզ և իրենց անվանական ծառերը տնկեն, մենք էլ անպայման հոգ պետք է տանենք, և մենք և Փարաքար համայնքը, որը շատ ոգևորված և մեծ խանդավառությամբ սպասում է այդ օրվան, ասեմ, որ Փարաքարում տարածքը և ջուր ունի, և ունի խնամող, տարածքը հսկող, և գյուղապետը խոստացավ, որ նա այդ խնդիրները կկարգավորի և կհսկի և կջրի, բայց ընդհանրապես խնամքին պետք է անպայման համայնքը մասնակցի, որովհետև լինելու են ոչ միայն դեկորատիվ բույսեր ու ծառեր, այլ նաև պտղատու, որովհետև պտուղը շարունակություն է վկայում, և մենք վստահ ենք, որ համայնքը այն ոգևորությունը, որ արդեն դրսևորել է, նույն ոգևորությամբ շարունակելու է հոգտանել, և բնականաբար մենք էլ պարբերաբար կայցելենք, կկազմակերպենք միջոցառումներ, և բնականաբար նաև համայնքի երեխաները պետք է մասնակցեն այդ միջոցառումներին, որովհետև երեխային է ուղված բոլոր այն դասյարակչական, կրթական նախաձեռնությունները, որոնք ձևավորելու են այդ երեխայի մեջ վաղվա մեր քաղաքացուն։